Was hört er? Ajo. Pikabu. Vare bolorin? Desete? David nu mamai. Ba toninen. Ajo. Yev Daviti tonin. Limere vori anuna tonien. Patik. Այսօր փոքրիկներին ինչ ենք ներկայացնելու, Դավիթ։ Մենք ներկայացնելու ենք Firetruck։ Firetruck հայերեն ոնց կլինի։ Նո, հայերեն ոնց կլինի։ Հրշեջ։ Հրշեջ մեքենա։ Մեքենա։ Դե հիմա ցույց տուր։ Արդեն բացել է ստուփից, մինչև տուն հասնելը։ Կուկու։ Հիմա բացի։ Հիմա բացում ենք, չէ՞։ Դե հան։ Հա։ Արդեն բացել է տուփից եւ հանի դե տեսնենք։ Wow, fire truck։ Լույսը լավ միացնում է։ Փակի քարատը։ Նայեք, որ էսի միացնում եք, էս վերևը լույս է տալիս, այ էս մասն էլ է լույս տալիս։ Այո, լույս է լինում։ Իրեք հատ տարբեր ջեներ կան։ Դե հիմա միացրու, տեսնենք երեք հատ տարբեր ջեները։ Սա մեկն է, թե դեռ առաջի ձայնն է։ Հա, հիմա երկրորդը։ Մյուսը։ Ու հան վերևն է լույս տալիս, համ էլ այս մասերը։ Երկու տեղն է լույս ունի։ Հա։ Շատ լավն է, դու հավանեցիր այս խաղալիքը, Դավիթ։ Հա։ Ես էլ հավանեցի, շատ լավ։ Բայց հետո բան չի գալիս, որ հանես ու մեկ էլ այստեղը կարաս լականես այ այս մասերով։ Շատ սիրուն է։ Այս մասերով կարաս լականես, երկարում է էսի։ Այո։ Ուղղակի ջարդված է։ Ա, մինչև տուն ենք հասնում, արդեն խաղալիքները տուփից հանած են եւ մի բան էլ արդեն պակասում է։ Հա՞ դա։ Հա։ Լավ, հիմա ուզում եմ բալիկներին ասենք, որ կրակի հետ խաղալ չի կարելի, չէ՞, որովհետև եթե լուցկի հետ էլ չի կարելի։ Այո, լուցկի հետ էլ չի կարելի խաղալ, որտեղ լուցկին է կրակ վառում։ Այո, լուցկին կրակ է վառում, եւ երբ որ կրակ լինի, արդեն պետք է հրշեջ մեքենաները գան ու հանցնեն կրակը, բայց դա մենք չենք ուզում, չէ՞, պետք է հեռու մնալ կրակից։ Հիմա բալիկներին ասա, որ պետք է հեռու մնալ կրակից։ Պետք է հեռու մնալ կրակից ու լուցկից։ Այ։ Ես շատ հավանեցի այս հրշեր մեքենան։ Եթե հավանեցիք, դե շան նյութը սեղմեք լայք։ Շնորհակալություն դիտելի համար, կհանդիպենք շուտով։ Ստեսություն։ Bye.